მაგალით არ განის ასე გასტოკო ფრენჩი ასენს მანანო ეს ჰავა ფორმალიზე 12 ամյայիս երեխային օրերս Երևանի ամփոխոցներից մեկում ֆիքսեց մեր տեսախցիկը։ Վերջինս դպրոց հաճախելու փոխարեն զբաղվում է մուրացկանությամբ։ Տանը օքեր են ապրում։ Ես մայրիկս եմ։ Բայց ինչ են անում։ Գումարս են։ Հետաքրքրվեցինք արդյոք տան անդամները տեղյակ են, որ դպրոց հաճախելու փոխարեն դրսում գումար է հավաքում։ Բայց իրան գիտեմ, որ դու ցանց բան ես անում։ Չգիտեմ։ Կարո՞ղ ես ստիպում են, որ դոնչ որ գումար մորաս կամ Երեխան ներկայացավ եւ նշեց, որ սովորում է Երևանի դպրոցներից մեկում։ Մեր նկարահանող խումբը եղավ այդ դպրոցում հասկանալու համար, թե արդյոք ուսուցչական կազմը տեղյակ է, որ աշակերտը դասաժամերի հաշվին դրսում գումար է մուրում։ Երկար որոնումներից հետո պարզվեց, որ նման աշակերտ տվյալ դպրոցում չի սովորում։ Երեխան անձը գաղտնի պահելու համար այլ տվյալներ էր ներկայացրել։ Մեր դպրոցում այդպիսի անունով երեխա չկա, փնտրել ենք դասամատյաններում։ Մեզ հաջողվեց պարզել, որ վերջինս իրականում սովորում է Երևանի գիշերօթիկ դպրոցներից մեկում։ Տնօրենը, ով բոլորովին վերջերս է պաշտոնավարում դպրոցում, անակնկալիչ եկավ իմանալով, որ աշակերտը մուրացկանությամբ է զբաղվում։ Նշեց, որ նման դեպքեր էլի են եղել, եւ նրանք պարբերաբար դիմում են ոստիկանություն։ Նորանշանակ տնօրենը չցանկացավ հարցազրույց տալ, ասելով, որ այստեղ դպրոցի անվան հարցն է։ Երեխայի ուսումնական հաստատություն հաճախելու համար առաջին հերթին պատասխանատու են երեխայի ծնողները, իսկ առանց ծնողական խնամքի մնացած երեխաների դեպքում իրենց որդեգրողները, խնամակալները կամ հոգաբարձուները։ Նշում է ԵՄ իրավաբանական ընկերության փաստաբան Նարինե Սարգսյանը։ Որոշակի իրավասություններ ունի համայնքը, իդեմս համայնքի ղեկավարի եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժինների ներկայացուցիչների, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, որի կազմում դեռևս 2013 թվականից գործում է միջգերատեսչական աշխատանքային խումբ։ Աշխատանքային խմբի նպատակն է մուրացիկ եւ թափառաշրջիկ երեխաների հայտնաբերման եւ նրանց հետ կապված խնդիրների լուծման ուղղված միասնական աշխատանքների կազմակերպումն ու համակարգումը։ Նշեմ, որ բոլոր երեխաների իրավունքների խախտումների հետ կապված մենք լիազորություն ունենք, որ ինչ որ մի կերպ միջամտել։ Տվյալ դեպքում, եթե մենք տեսնում ենք մուրացկանությամբ զբաղվող երեխա, մենք ահազանգում ենք ոստիկանություն։ Եթե երեխան դասաժամերի հաշվին դրսում մուրացկանությամբ է զբաղվել, այս դեպքում դպրոցի ղեկավարության համար որևէ պատասխանատվություն նախատեսված չէ, ասում է փաստաբանը։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության պետական հատուկ հանրակրթական ուսումնական հաստատություններին, ապա որոշակի պատասխանատվություն, որպես այդպեսի, նախատեսված չէ, սակայն սահմանված են որոշակի պարտականություններ դասարանի ղեկավարի համար։ Օրինակ սահմանված է, որ վերջինս արգելում է ուսուցիչների, ծնողների կամ սովորողների այնպիսի ձեռնարկումները, որոնք կարող են երեխայի կյանքի եւ առողջության համար վտանգ պարունակել կամ խոչընդոտել ուսումնադասարակչական աշխատանքների իրականացումը։ Մեզ հաջողվեց կապ հաստատել երեխայի ծնողների հետ։ Հեռախոսազանգերին պատասխանեց երեխայի մայրը։ Հետաքրքրվեցինք, արդյոք տեղյակ է, որ երեխան դպրոց հաճախելու փոխարեն մուրացկանությամբ է զբաղվում։ Սկզբում մայրը անակնկալի եկավ, ասելով, որ սա առաջին դեպքն է, իսկ հետո նշեց, մեկ անգամ էլ է եղել։ Առաջին դեպքն է, իսկ ամբողջ ինձ բան չի եղել։ Իսկ դպրոցից նշեցին, որ էլի անման բան եղել։ Հա, մի անգամ էլ ինչ-որ դպրոցի մոտ է ինչ-որ գումար հավաքել, ինչ միլիցեքն են տարել, դպրոցը չեմ իմանում։ Իսկ ինչ եք ենթադրում, հա, ինչի՞ց է երեխան տենց բաներ անում։ Դրա բանը, բաբշը որ հարցնում, ասում ամա, ասում ա, երեխեքը որ բան են առնում տանում, ես փող չեմ ունենում, տենց էլի։ Էդուարդ Իսրայելյանը նշեց մի քանի օրինակներ, թե որ դեպքերում են երեխաները մուրացկանությամբ զբաղվում։ Կարող է տրաֆիկինգ էլ լինել, բայց դա պարտադիր չէ, որ միայն տրաֆիկինգ, կարող է հենց ծնողները ուղարկեն, կարող է երեխան ուղակի անտեսվել է եւ ինքն է ինչ որ այդպես ուզում որոշակի գումար հավաքել։ 2002 թվականից մինչև 2018 թվական Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից հաշվարվել է 204 մուրացիկ եւ թափառաշրջիկ անչափահաս, իսկ 2019 թվականի տվյալները դեռ հրապարակված չեն։ Նշենք, որ այս դեպքի վերաբերյալ շաբաթ լրատվականի խմբագրությունը տեղյակ է պահել ոստիկանությանը, իսկ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից նշեցին, որ հետևողական կլինեն եւ աշխատանքներ կտանեն անչափահաս երեխայի ընտանիքի հետ։